Ես չգիտեմ ոնց համընկավ իմ այ էս հոլովակը դիտելը Էլենի ու ամուսնուս այ էս պաղպաղակների բերելը, ճիշտ է, մի համը բաց ա թողել պնդուկինը, երևի խանութում չի եղել, բայց փորձել եմ, համեղ ա, ես պնդուկի մեծ սիրահար չեմ, էնպես որ նորմալ ա։ Եկեք համտեսեմ բոլոր համերը ու անկեղծ կարծիքով հուզվեց էս մեկ։ Ու հենց էս սրան էլ սպասում եմ, առաջինը երևի հենց սա էլ կփորձեմ։ Անկեղծ կարծիքով կկիսվեմ, որովհետև սա գովազդ չի։ Մի խոսքով, պիստակը իմ ամենասիրելին ա, անցած տարի էր, չէ՞, էս նորությունը, անցած տարվանից ես սա եմ սիրում, իրական պիստակի համը գալիս ա, նուրբ ա, քաղցր չի շատ, մի խոսքով միանշանակ պիստակը խորհուրդ եմ տալիս, կարանք դնենք էստեղ ու փորձեմ էս մակադամին էլ եմ իրականում փորձել, բայց մի հատ էլ կփորձեմ, որ վերհիշեմ, լավ չեմ հիշում։ Հիմա կրեմ բրյուլե և պեկան, պեկան շատ եմ սիրում, կրեմ բրյուլե չեմ սիրում, տեսնենք պաղպաղակը կհավանեմ, թե ոչ։ Դե ինչ, փորձենք։ Մի հատ էլ պիտի կծեմ, որ հասկանամ համը վատ թե չէ։ Փաստորեն կրեմ բրյուլե սիրում եմ։ Պաղպաղակը շատ համով ա։ Պեկանի նուրբ համը, քաղցր դեսերտային համը ու կրեմ բրյուլեն իրար հետ շատ սազող ա։ Միանշանակ ես խորհուրդ եմ տալիս, շատ լավն ա։ Մակադամիովը փորձել։